թե շատ ժամանակ անցավ, մինչև որ նա տեսավ մի ավտոմեքենա, որ գալիս էր քաղաքից, փողոցի այն կողմից, ուր կանգնած էր ինքը։ Իսկ երբ մեքենան մոտեցավ, նրա մեջ տեսավ մի տղամարդ, ղեկի մոտ, իսկ հետևում մի կին, երկու երեխաներով։ Լուկը բերանով մեկ ժպտաց նրանց, բայց չէր երևում, թե կանգնելու մտադրություն ունեն, այնպես որ նա մոտեցավ մայթի եզրին ու թափահարեց նարինջները։ Հիմա նա արդեն շատ մոտիկից տեսավ նրանց դեմքերը և ժպտաց, բերանը մի քիչ էլ լայնացնելով։ Ավելին չէր էլ կարող, որովհետև այտերը հոգնում էին, բայց մեքենան կողքով անցավ ու գնաց, և մարդիկ նույնիսկ չժպտացին ի պատասխան։ Մեքենայում նստած փոքրիկ աղջիկը ծամադրեց դեմքը, ասես թե գտավ, որ նա անճոռնի տեսք ունի։ Ինչ միտք ունի կանգնել փողոցի անկյունում և փորձել նարինջ վաճառել մարդկանց, որոնք ծամադրում են դեմքերը, երբ դու ժպտում ես նրանց և ցանկանում հաճելի լինել։ Ինչ միտք ունի ցավեցնելու չափ մկանները լարել, ինչ է թե աշխարհում կան հարուստ մարդիկ և կան չքավորներ։ Եվ հարուստներ ուտում ու ծիծաղում են, իսկ չքավորները ուտելու բան չունեն և միշտ վիճում են ու գոռում մեկ-մեկու. Սպանիր ինձ։